Հայկական երկու հանրապետությունների ղեկավարները Արցախում են։ Հավաքի թեման նույնն է, ինչ երեք Սարդարապատում էր։ Հանուն հայրենիքի անձնվեր ծառայած ու ծառայող տղաներին թեկուս հետ մահու պիտի մեծարել։ Նախագահ Հարայիկ Հարությունյանը Արցախի հանրապետության 29-րդ ամյակի առիթով բարձրագույն պարգևներ է հանձնում։ Արցախի Գերագույն խորհրդի առաջին նախագահ Արթուր Մկրտչյանին հետ մահու Արցախի հերոսի կոչում շնորհվեց։ Արցախի հերոս բարձրագույն պարգևը շնորհվեց նաև ապրիլյան քարորիա պատերազմում հերոսաբար զոհված կապիտան Արմենա Կուրֆանյանին։ 4-րդ ռազմական վաշտի հրամանատար կապիտան Արմենակ Մերսի Ուրֆանյանին հետ մահու շնորհել Արցախի հերոս։ Այս պարգևատրումը խորհրդանշական է, քանի որ մեկ անգամ էլ վերահաստատում է մեկ հայրենիքի, Հայաստանի ու Արցախի, ինչպես նաև Սփյուռքի միջև անխախտ կապը։ Իր ելույթում շեշտում է Արցախի նախագահը. Նրանց ապրած կյանքն ու սխրանքը հայնասիրության ու ազնվության վառ օրինակ են եւ լավագույն դաս հետագա սերունդների համար։ Մեն խոնարհումն ենք բերում նաև մեր հերոսների ծնողներին ու հարազատներին, որ դաստիարակել են հայրենիքի նվիրյալներ։ Վստահ եղեք, պետությունը միշտ ձեզ հետ է եւ ձեր կողքին։ Երբ ասում ենք, որ Սարդարապատը սիմվոլիկ տեղ էր պարգևներ հանձնելու, ապա պիտի նշեմ, որ ոչ պակաս խորհրդանշականը նաև Ստեփանակերտը, ասում է վարչապետն ու շեշտում, ապագան ճիշտ կառուցելու համար պիտի ճիշտ գնահատել անցյալը։ Ես համոզված եմ, որ այսօր մարտի գնացող եւ սխրանքներ կատարող մեր տղաները, մեր զինվորները, մեր սպաները, գեներալները իրենց աչքի առաջ ունեն անցյալի հերոսներին։ Եվ սա մի ամբողջական գործ է, մի ամբողջական անելիք, եւ մենք այս գործը պիտի անենք միասին։ Արցախի թեմի առաջնորդ Պարքև Սրբազանն էլ հավելում է, հենց անցյալի օրինակն էլ աչքի առաջ ունենալով հայկական ընտանիքներում հերոսներ են դաստիարակում։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։